Կարծում եմ յուրաքանչյուր իշխանություն, որը անկախ նրանից թե ինչպես է գալիս իշխանության, կրում է որոշակի պատասխանատվություն։ Եվ դրանով է բացատրվում բոլոր նախկին երկրի ղեկավարների ցանկությունը եւ կարգավորել հարաբերություններ առաջին հերթին Թուրքիայի հետ, որտեղ հասկանում են, որ չկարգավորված հարաբերությունները բերում են նրան, որ Հայաստանը պարզապես խեղդվում է, չի կարող զարգանալ։ Նայեք, իրենց էությունով շատ տարբեր աշխարհայացքների տեր մարդիկ էին, մեր բոլոր ղեկավարները, բայց այդ մի հարցում իրենք իհարկե համակարծիք էին իրար հետ։ Բայց կար նաև ուրիշ շատ վտանգավոր տենդենս եւ կարծում եմ, եթե անկեղծ լինեն, շատ շատերը կխոստովանեն։ Մեզ թվում էր, որ ստատուս քվոն բերում է մեզ օգուտ։ Եվ այդ, ասենք ասեմ, գավառական մոտեցումը, որ մենք կարող ենք խաբել ամբողջ աշխարհը, Մինսկի խումբը, ասելու, որ այո, մենք կամ հավերժացնել այդ վիճակը։ Եթե հիշում եք, Մինսկի խումբը նույնիսկ իր արդեն վերջի տարիների հայտարարությունների մեջ հայտնում էր, որ անթույլատրելի է պահել ստատուս քվոն։ Եվ մենք կարծես թե այդ հայտարարությունը շրջանցում էինք, կարծես թե այն մեզ չէր վերաբերում։